հրավիրում ենք Սուրեն Ալոյանին, դասարան կրթական ծրագրի հիմնադիր։ Բարև ձեզ, իմ անունը Սուրեն է, նախ շնորհակալություն ես հնարավորության համար։ Իմ թիմը եւ ես վերջի 11 տարիներին զբաղվում ենք կրթական ոլորտների ուսումնասիրությամբ, հատկապես հանրակրթական ոլորտներ ուսումնասիրելով, եւ այդ ոլորտներում առաջարկում ենք տեխնոլոգիական լուծումներ։ Հայաստանի Հանրապետության հանրակրթությունը նույնպես 11 տարի է մեր թիմի կողմից արդեն ենթարկվում է տարբեր շերտերի ուսումնասիրության եւ մեր խորին համոզմամբ ուսումնասիրելով նաեւ այլ երկրների կրթական փորձեր, ինչպիսին Գերմանիան է, Իսրայելն է, Լեհաստանը, Սաուդ Կորեան, Ֆինլանդիան, Սինգապուրը, բոլոր այս երկրները կրթական ոլորտում ինչ որ մի կետից կատարել են թռիչք։ Այս թռիչքն է, որ իրականում օգնել է հեռանկարային նաև բոլոր այդ պետություններում ունենալ թռիչքային զարգացումներ։ Մենք այսօր խոսում ենք մեր այսօրվա անվտանգությունից, բայց փաստը մնում է այն, որ ամեն ինչի հիմքը եւ սկիզբը դա կրթական համակարգն է, եւ թե ինչպիսի քաղաքացի ենք մենք պատրաստում։ Եթե ուզում ես եւ եթե դժգոհ ես այսօրվա իրավիճակից, պետք է հետ գնալ 30 տարի եւ տեսնել այսօրվա իրավիճակ ստեղծողները ինչպիսի կրթություն են ստացել։ Հիմա տեսեք, մենք Հայաստանի Հանրապետությունում մեր քաղաքացուն առաջարկում ենք, ասում ենք 12 տարի գնում ես դպրոց, որից հետո 4 կամ 6 տարի գնում ես բարձրագույն կրթական հաստատություն, այսինքն մենք մարդուն 18 տարի մոտավորապես անցկացնում ենք կրթական խողովակով, որից հետո մարդը դուրս է գալիս եւ իրականությունը եւ կրթությունը իրար հետ բացարձակ կապ չունեն։ Հետևաբար մենք ոչ թե կրթական խողովակ ունենք, այլ ունենք խողովակի իմիտացիա։ Եվ այստեղից էլ հենց գալիս է մեր բոլոր խնդիրները, որովհետեւ մենք չենք կարողանում պատրաստել որակով եւ ճիշտ մարդկային կապիտալ, որը կապրի մեր տարածաշրջանի առջև ծառացած մարտախնդիրներ լուծելու գիտելիքներով եւ հմտություններով։ Հիմա որպեսզի հնարավորինս կարճ լինեմ եւ առաջարկությունս անեմ, առաջարկում եմ 3 հիմնական ուղղություն։ Առաջի հերթին կրթական համակարգը պիտի ամբողջությամբ ապակհաղաքականացվի։ Որևէ կրթության նախարար այսուհետ պիտի չլինի ինչ որ կուսակցության ներկայացուցիչ, որովհետև կրթությունը դա երկարաժամկետ process է եւ դա մի մարդու process չի։ Դա պիտի լինի այնպիսի մարդ, որը կկարողանա համախմբել բոլորին եւ միասնությամբ ստեղծել այնպիսի կրթական համակարգ, որը կծառայի մեր տարածաշրջանի եւ մեր արջեւ եւ 21-րդ դարի մարտահրավերների համար մարդկային կապիտալ պատրաստելու համար։ Երկրորդն, առաջարկում եմ ստեղծել կրթական ազգային կրթական խորհուրդ։ Այս խորհուրդը ոչ միայն պիտի զբաղվի ֆորմալ կրթությամբ, այլ նաև հանրային կրթությամբ, որովհետև սրա լուրջ խնդիրը մենք ունենք։ Եվ հենց այս ոլորտում պիտի լինեն ներգրաված բոլոր նախարարություններից, բոլոր փորձագետները կրթության ոլորտի եւ շահագրգիռ կողմերը, որպիսի բերեն այն խնդիրները, որի հիման վրա էլ պետք է ստեղծվի ազգային կրթական համակարգը։ Եվ վերջի կետը, սիրելի քաղաքացիներ, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մեր ուսուցչի ինստիտուտի վրա։ Ինչպիսին է մեր այսօրվա ուսուցչի ինստիտուտի կարգավիճակը։ Հայաստանի Հանրապետությունում մոտավորապես 1%-ը կազմում է Հայաստանի Հանրապետության ուսուցիչները։ Դրանք այն մարդիկ են, փաստացի այդ 1%-ը կրթում է և թելադրում է ամբողջ քաղաքակրթությունը մեր երկրի։ Իսկ մենք ինչ ենք արել այդ 1%-ի համար այս վերջի 30 տարվա ընթացքում։ Մենք կարողացել ենք ինստիտուտը ուսուցչի դարձնել այնքան մրցակցային, որ ուսուցիչ ուզենան դառնան լավագույնները։ Չէ՞ որ ուսուցիչը պիտի լինի լավագույններից լավագույնը, որովհետև նրան է նայում աշակերտը, նրանից է փորձում կրկնօրինակել։ Եթե մենք չկարողանանք կենտրոնանալ ուսուցչի ինստիտուտի վրա, դարձնենք այն մրցակցային, դարձնենք այնպիսին, որպիսի սերունդ կրթողները ապրեն լավ, ունենան բարձր հեղինակություն եւ կարողանան նման օրինակ պատրաստել հաջողակ քաղաքացիներ, գիտակից խելացի քաղաքացիներ, ապա չեմ կարծում, որ 30 տարի հետո նորից նայելու ենք այսօրվան եւ էլի խոսենք ձախողումների պատճառներից, եթե չենք առաջնահերթություն դարձնում մեզ համար կրթությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ալոյան, ամբողջ